Ինչ ես խոսում։ Ասում եմ, papայս եմ սպասում։ Բայց քո papան մահացել է։ Չի մահացել, չի մահացել։ Ես գիշեր իրան տեսել եմ։ Հիմա էլ որ աչքես փակեմ, կտեսնեմ նրան։ Փակում ես որ իրան տեսնես։ Չէ։ Բա հաշվում։ Ինչ ես հաշվում։ Ես եկա 5 րոպե, չէ, 5 րոպե 32 վայրկյանում։ Ինչ։ Հենց նոր հաշվեցի։ Էդ ո՞նց։ Շատ հեշտ, իսկ դու եկար 7 րոպե 22 վայրկյանում, մաման կգա 12 րոպե 45 վայրկյանում։ Դե ասենք 77455 գումարած 82000 122 159577։ Ես հիմա չգիտեմ դու ճիշտ հաշվեցիր թե չէ, որտեվ ես շատ լավ չեմ հաշվում։ Իսկ ես կարողանում եմ, բուջին մարդ ինձ արա պատասխանն ասում։ Տիգրան, ուզում ես ասեմ թե արին քանի րոպե է։ Հետո կասես տղես, արի գնանք տուն։ Ինչի։ Որովհետև ոտքերը թրջել ես, կհիվանդանաս ու կմրսես փորոտ կցավի, արի։ Իսկ դու կարողանում ես ցավն անտեսել։ Ինչ է նշանակում ցավն անտեսել։ Օրինակ որ գլուխս ցավում է, ես կարողանում եմ ցավը հանել։ Էդ ո՞նց։ Էդ հետո կասես լավ, հետո կսովորեցնես Արփին, արի հիմա գնանք տուն, արի տղես։ Դու գնա քո շոյեր փոխի, ես էլ գնամ տուն, հետո գամ կխաղանք։ Դու կգաս 1 ժամ 24 րոպե հետո։ Արի տղես, արի գնացինք։ Չէ, ամեն ինչ նորմալ է, անհանգստանալու բան չկա։ Լավ, բժիշկ ջան, ես էլ մտածում էի արդեն Երևան տանենք։ Տուն տար, սովորական մրսածություն է, հեղուկներ շատ կտակ և կաշխատեք, որ երեխան մի քանի օր պարկած մնա։ Շնորհակալություն, բժիշկ ջան։ Դե կարող եք գնալ։ Առողջություն, երեխան Սանա ջան։ Շնորհակալություն։ Առողջություն։ Յա, Սահակ ջան, ես ի՞նչ խաբար է։ Ինչ է եղել, արդեն լարվեցի։ Լարվել պետ չի, Արմեն ջան, խոսքս Մանեի տղու, Տիգրանի մասնա։ Տարիրնակ երեխու։ Հա։ Ասա Սահակ ջան։ Արմեն ջան, ուզում եմ հասկանալ, այդ երեխեն վտանգավոր է հասարակության համար, թե ոչ։ Չէ, չէ, ինչ ես ասում, նա ընդամենը տարինակ երեխա է ու վերջ։ Հաստատ վստահ ես։ Դե հաստատ չեմ կարող ասել, եւ դա ոչ ոք չի կարող ասել, բայց դե… Չէ, պետք է ասես, պետք է ասես, որ ես իմանամ, հասկանում ես, գյուղացիներից բողոքներ կան, Մանեն երեխուն դպրոց է տանում, մարդիկ խուսափում են, հասկանում ես, խուսափում են, չեն ուզում, որ իրանց երեխեք հետ երեխու հետ միևնույն դպրոցում սովորեն։ Հասկանում եմ։ Ու ես որպես գյուղապետ պարտավոր եմ ես հարցին լուծում տամ, պետք է ճիշտ իմանամ, հասկանում ես, եթե երեխեն վտանգավոր չի, այդ բողոքողների բերաները հիմիկվանից փակեմ, այնպես չլինի, որ վաղը մյուս օր այդ երեխեն ինչ-որ մի երեխու վնասի, իսկ եթե վտանգավոր է, ես իմանամ իմ անելիքը։ Այդ երեխեն նորմալ երեխա է, ու դու ուզում ես հիմա, որ ես ասեմ, այդ երեխեն նորմալ չի, վտանգավոր է։ Չէ, Սահակ ջան, ես նման բան չեմ կարող ասել, ու նաև չեմ կարող ասել, որ այդ երեխային պետք է մեկուսացնել։ Ուրեմն ի՞նչ է ստացվում։ Մենք չգիտենք, թե հաջորդ վարկյաններին մենք ինչ քայլերի կդիմենք, էլ ուր մնաց երեխայի մասին խոսենք։ Լավ, քեզ էլ հասկացա։ Միշտ օրինակ հարց։ Չորը տարակ փոխի գիրա, կեղտոտ էլ ես։ Տիգրան, ինչ ես անում, ինչի արեցիր։
ինձ ասում է, որ ես գիժ եմ, ես էլ հատուկ եմ անում։ Էլ նման հիմարություն չանես, եղավ։ Սորս լավ ոչինչ, ամեն ինչ նորմալ է։ Ես կլվանամ, հանի։ Ես կլվանամ, որն է, ես կլվանամ, նորմալ է, ամեն ինչ, գինեա թափվեց։ Արս, արագ հանի, լակակը մնա, հանի։ Ոչինչ, ոչինչ, ես կլվանամ։ տեսել եմ, բայց ձեր պես տեղ ու ժամ չիմացող չէի տեսել։ Վարկյան, 210 վարկյան։ Տիգրան։ Մամ, դու 3 րոպե 30 վարկյան սառած հայացքով մի կետի նայում։ Ինչ։ 210 վարկյան, մամ, 10, դու 10 վարկյան այստեղ չէիր։ Գնալես ինձ բալես։ Ոչինչ, ես չեմ նեղան, չէ որ մնացած։ Տիգրան ջան, էլ մի հաշվի վարկյանները, լավ։ Մենք հիմա գիտես ինչ ենք անելու։ Ինչ։ Վաղը քո ծնունդն է, չէ։ Մենք հիմա միասին տորթ ենք պատրաստելու։ Ու դու վաղը քո ընկերներին հրավիրելու ես մեր տուն։ Վաղը։ Մամ ջան, ինձ համար կարտասան ես։ Արտասան է։ Իսկ ինչու, դու չես կարողանում կարդալ։ Կարողանում եմ, բայց ես սիրում եմ, որ դու արտասանում ես։ Լավ, որ մեկ արտասանեմ։ Որը դու ես ուզում։ Լավ։
Վեր է կացել այն սարում մեր չալակը իր թևից, գնում է մութ անտառում քաջ ախպերս հետևից, զրնգում են նրանք խոր այն անտառում կոսական, ես կանչում եմ նորից նոր, ինձ թվում է թե կգան զուր վաղոց է նախ, նրանք մեր սարերից գնացել, են զիլ ձեներն են մենակ իմ ականջում մնացել։ Դուրնա, մեկ թակոցը մեկ վարկյան։ Սպասի Տիգրան ջան։ Բարի օր Մանի ջան։ Բարի օր։ Կարող եմ ներս գալ։ Համեցեք։ Մանե ջան, մենք պետք է խոսենք։ Տիգրան ջան, բալես, գնա քո սենյակ գիրք արդեն։ Գնա տղես, մի քիչ հետո հարցնելու եմ։ Այս վերցրու։ Նստեք։ Շնորհակալ եմ։ Տիգրանն արդեն է իր տարիքին Թումանյանը կարդում։ Ապրի։ Լսում եմ ձեզ։ Անի ջան, ուզում եմ խոսենք Տիգրանի մասին։ Տիգրանի։ Այո, Տիգրանի։ Մի գորը, մաման ներսում է, դու ուր էիր? Գետապ էի գնացել։ Գետապ? Հա, գետապ։ Արփին, ես քեզ քանի անգամ եմ ասել գետապ չգնաս, հազար անգամ ասել եմ, վտանգավոր ասել եմ, թե չէ։ Հա, պապ, բայց մենակ չէի։ Հետարքիրա, ում հետ էիր գնացել? Տիգրանի, պապ, բայց գիտես, Տիգրանի մի հատ ընկեր ունի, որին մենակ ինքն է տեսնում, ինք հավազից է, անումն էլ Բուճուր մարդ է։ Դու աղջկա տասելու ոչ մի բան չունես։ Լալա։ Դե ուրեմն ինձ լսի, Արփի, սրանից հետո, եթե ես քեզ այդ գժի հետ տեսա, ոտքերդ կկոտրեմ, որ էլ տնից դուրս չգաս, հասկացար։ Դե, երեխու հետ այդ տոնով չխոսաս։ Խոսելու փոխարեն պաշտպանում ես, տեսնում ես ինչ վտանգավոր է, այսօր աղջկան գետապ է տարել, վաղն էլ աստված գիտի ուր կտանի։ Արփի ջան, պապային խոստացի, որ գետապ չես գնա, ու առանց պապային զգուշացնելու Տիգրանես տուն էլ չես գնա։ Բայց ինչի, պապ։ Ավելորդ հարցեր մի տուր, որովհետև գլուխը չի մտնում, որովհետև նա գիժը, աննորմալ, վտանգավոր է։ Պապ, մամային ասա, որ Տիգրանը լավն է, որտեվ ինքը լավն է։ Չէ, աչքիս դու ուզում ես, որ ես… Դե Էրիկա ձենդ կտրի, է։ Արփի։ Պապ, ինքը համ լավ հաշվում է, համ խելացի է, համ էլ բարի է։ Արփի, արի մենք այդ մասին հետո խոսենք, հա։ Հետո չկա, սրանից հետո այդ գժին հանդիպելուց ճանապարհդ կփոխես, հասկացար, իսկ հիմա գնա սենյակդ ու սենյակիցը դուրս չգաս, որպես պատիժ քեզ։ Ներեք, բայց ես ձեզ չեմ հասկանում։ Մանի ջան, ինձ էլ շատ դժվար դրա մասին խոսել, բայց ես ստիպված եմ։ Ստիպված եք? Այո, ստիպված եմ։
Արփի։ Ասա բա։ Ուզում ես խոսենք։ Չէ։ Նեղացել ես։ Հա, համքեզանից, համ մամայից։ Մաման իմ վրա անտեղի տեղը չխայնանում է, իսկ դու չես պաշտպանում ինձ։ Արփի։ Ասա պապ, ես ինչ-որ վատ բան եմ արել։ Չէ։ Ուրեմն ինչի դու ինձ չպաշտպանեցիր, թողեցիր, որ մաման իմ վրա չխայնանա։ Արփի ջան, որովհետև Որովհետև մաման էլ սխալ չէր։ Սխալ չէր։ Չէ։ Բայց այդպես չի լինում, պապ։ Դու էլ էիր ասում, որ ճիշտը մեկն է։ Ճիշտը ասել եմ։ Բա տեսնում ես։ Արփի ջան, քո սխալը գիտես ինչում էր։ Որ դու առանց զգուշացնելու տեղ էիր գնացել։ Այ մենակ դրանում ես մեղավոր։ Ես քեզ 1000 անգամ ասել եմ առանց զգուշացնելու տեղ մի գնա։ Բայց պապ։ Լսի ինձ, բալս, լսի։ Նենց բան եմ իմացել։ Ինչ։ Սո լալը տոտան է կերել մեր տուն ու մամայս տես բաներ է պատմում։ Ինչ էր պատմում։ Դե ասմա Տիգրանը որ շատ վտանգավորը, որ նոպան բռնի մարդը կարաս պանի։ Դրա համար Ոսկանյանը քաղաքից գյուղ է փախել, որտեղ ու գժանոց չտանեն։ Բայց մի բան ասեմ։ Ասա։ Ես էս կան ժամանակ Տիգրանին կատաղած չեմ տեսել։ Հակառակը ինքը միշտ առանձին է, մենակ է։ Հայելի, որ լալա տոտան դենց ասում, թո իր աղջկան հերու պայի Տիգրանից, Արփին սաղորը Տիգրանի հետ է։ Մամաս էլ է այդ ասում, ինքն էլ մամայիս ասեց, որ Արփին նենց է վախեց է Տիգրանից, որ էլ սպանես է մոտ չի գա։ Ինչի։ Դե մի ժամ առաջ տարել են գետի մոտ, ուզեցել են խեղդի, պատկերացնում եք։ Ով, Տիգրանը։ Բա էլով։ Հա բայց ախր Արփին, Արփին միակ մարդն է, որ Տիգրանին պաշտպանում է։ Տեսակ այսօր էլ Տիգրանին բան էինք ասում, ինքը էլի Տիգրանին պաշտպանեց։ Ախը դուք չեք հասկանում, որ ինքը նոպայպային մեր նման չի, ինքը գիժ է։ Բայց այդ տենշին կարա թողենք, մենք Արփիի համար Տիգրանին պաժենք։ Ճիշտ է, մի բան պիտի անենք։ Բայց ի՞նչ։ Դուք մտածենք։ Խոսեք վերջապես։ Չգիտեմ էլ ոնց սկսեմ։ Կարող եք մի անգամից ասել են ինչի համար եկել եք, պետք չի սարուզոր ընկնել։ Ասելիքս այնքան էլ հաճելի չի։ Որ ճիշտ ասեմ, սրտովս էլ չի։ Բայց դե հասկանում ես, Մանի ջան, ես դե մարդկանց շահերը պաշտպանելու համար եմ նշանակված, ավելի ճիշտ ընտրված, դե դեմոկրատիա է, հասկանում ես, չէ՞։ Հասկանում։ Մանի ջան, գյուղացիները բողոքում են։ Ինչու են բողոքում։ Մարդիկ լուրջ մտավախություն ունեն Տիգրանի հաշվով։ Մտավախություն ունեն։ Այո։ Ու ես որպես գյուղապետ պարտավոր եմ մի բան ձեռնարկել, դրա համար եկել եմ քեզ մոտ։ Եվ ի՞նչ եք ինձ ակնկալում։ Մանի ջան, արի իրար հասկանանք, նեղանալ չլնի։ Դե դու գիտես ես քեզ ինչքան եմ հարգում,
Չէ, ես շատ ավելին եմ հասկանում, քան դուք կարծում եք, բայց հարցիս պատասխանեք, ինչ եք ինձնից ակնկալում։ Մադի ջան, դու վերջին մարդը չես ես գյուղում, հասկանում ես։ Հարգված ուսուցչուհի ես, բոլորը քեզ հարգում են, երեխաները քեզ սիրում են, բայց ես ստիպված եմ քեզ ճշմարտությունն ասել։ Գիտեմ, որ կարող աչքիդ գրողը դառնամ հիմա, կարող ասածներդ սրտովը չլնի, բայց… Ինչ բայց, հա, ինչ բայց, Տիգրան ինչ խնդիր կարող է լինել, նա խելացի երեխա է, միակ բանն այն է, որ տարբերվում է մյուսներից, և ինչ, երեխային ոգևորելու թև տալու փոխարեն որոշել եք մեկուսացնել։ Մի հուզվի։ Անե ջան, մարդիկ անհանգստանում են իրենց երեխաների համար, իսկ դու Տիգրանին տանը պահելու փոխարեն թույլ ես տալիս իրեն հանգիստ դուրս ու ներս անել, դրանում ա խնդիրը։ Իսկ ինչու պիտի ես իմ Տիգրանին տանը փակի տակ պահեմ, հա, ինչու, իմ երեխան վտանգավոր չի, ագրեսիվ չի, նա նորմալ մարդ է, իմ, ձեր, մյուսների նման, նա հասուն մարդու պես է դատում, չորս լեզվով է խոսում և գումարում բազմապատկում է հաշվիչ մեքենայից ավելի լավ։ Ինքները տասեք, ինչու պիտի ես այդ երեխային տանը պահեմ, ինչով է նա հասարակության համար վտանգավոր։ Բայց դա նորմալ չի, չէ՞։ Նա տարօրինակ է, ամեն ինչով է տարօրինակ, հասկանում ես Մանե ջան, մի նեղացի, խնդրում եմ, բայց նա հիվանդ է, նրա հետ ոչ ոք չի ուզում շփվել։ Գիտես, քանի անգամ եմ իմ աչքով տեսել, որ ծնողները իրենց երեխաներին տուն են տանում ու չեն թողնում բակում խաղալ, որովհետև վախում են, վախում են։ Դու էլ լինեիր, դու էլ կվախենայիր, նա մեզ նման չի։ Նա սովորական երեխա է։ Դու փորձում ես ինքդ քեզ համոզել, բայց դու էլ լավ գիտես, որ դա այդպես չի, դու կարող ես վստահ լինել, որ նա ոչ մեկին չի վնասի։ Իհարկե։ Իսկ ես ոչ, նույն կարծիքին է նաև մեր գյուղի բժիշկը։ Եթե իմ Տիգրանը վտանգավոր լիներ, եթե նա ագրեսիվ լիներ, ես երբեք, երբեք նրան տնից դուրս չէի թողնի, բայց նա նորմալ երեխա է, իսկ ձեր ասած այդ երեխաները շատ ավելի վտանգավոր են, քան իմ Տիգրանը։ Նա արտասովոր երեխա է, Մանե ջան, նա բոլորից տարբերվում է, նա մեզանից չի, մեզ նման չի, մի պնդի, Մանե ջան։ Ու դրա համար պետք է երեխային մեկուսացնել։ Ես չեմ ասում մեկուսացնել, բայց արի միասին մտածենք և համապատասխան միջոցներ ձեռնարկենք, իսկ միջոցները շատ են։ Ու կարծում եք միջոցը երեխային հեռացնելն է, դա է ձեր լուծումը։ Հասկանում եմ, դու հիմա կմտածես, որ ես չար ու անսիրտ մարդ եմ, բայց նորից եմ կրկնում, Մանե ջան, մենք ապրում ենք հասարակության մեջ և ստիպված ենք ենթարկվել հասարակության պահանջներ։ Անգամ եթե այդ հասարակությունը սխալ է։ Բոլորը չեն կարող սխալվել, Մանե, մարդիկ անհանգստացած են, խոսքը իրենց երեխաներին է վերաբերվում, ախր ծնողը չի կարող ամբողջ օրը երեխայի կողքին լինել, բայց Տիգրանի պարագայում էլ չի կարելի առանց հսկողության թողնել։ Ծիծաղս գալիս է, գիտեք։ Ինչու։ Եթե ձեզ գյուղացիներն են ուղարկել, ուրեմն կգնաք ու կփոխանցեք գյուղացիներին, որ իմ երեխան հիվանդ չի, որ նա ագրեսիվ չի, նա շատ զարգացած երեխա է ու շատ ավելին է գիտակցում, քան ամբողջ գյուղի բնակիչները միասին վերցրած գյուղապետն էլ հետը։ Անե, ես գտնում եմ, որ արդեն անիմաստ է այս խոսակցությունը շարունակելու, եթե դուք ավելացնելու բան չունեք, խնդրեմ։ Ես տենց էլ գիտեի, որ մեր խոսակցությունը չի ստացվի,
Բայց դու մտածի ասասներիս մասին, մանե աղջիկ։ Ես չեմ եկել քեզ մեղադրելու։ Ես եկել եմ իրավիճակից ելք առաջարկելու։ Այդ ելքը սխալ է, ու ես համաձայն չեմ։ Ժողովուրդը մի ասացված ունի։ Ամեն մի հավք իր երամով պիտի թռնի։ Տիգրանը մեզ նման չի, և ավելի լավ կլինի նրան տանել այնտեղ, որտեղ իր նմանները շատ է։ Ասեցի չեմ ուզում շարունակել։ Այ, երբ որ կուզես, լսել ինձ։ Կգաս ինձ մոտ կխոսենք։ Չեն կարա թողենք։ Ճիշտ է։ Գնացինք, տղեկ։ Տեսեք, ես դրան ինչ եմ անելու։ Գնացինք, գնացինք։ Պապկա թողնես, ես ասեմ, հետո դուք ասես, ես ճիշտ եմ թե սխալ։ Ասա։ Դե՞ս պապ, ուրեմն երեխեքը Տիգրանին քարերով խփում են։ Տիգրանը փախավ, մտավ գյուղապետարան։ Ես երեխեքի վրա չգայնացա, Տիգրանին պաշտպանեցի։ Ապրես, լավ ես արի։ Հետո գնացի Տիգրան ընց տուն, Տիգրանը տանը չէր, գնացի փնտրելու, տեսա, որ գետնի մոտ է, բայց չգնայի։ Թե, ճիշտ ես արել, որ գնացել ես, բայց միշտ հիշի Արփի ջան, գետի մոտ վտանգավոր է։ Բավոր ոտքըց սայթակերը ունգնե իր գետը, կեզ ով էր ոգնելու։ Չէ ընգնի։ Չգիտեմ, չգիտեմ Արփի ջան, բայց միևնույն հետ գետի մոտ շատ վտանգավոր է, ով ասես գալիս է հետ գետի մոտ, քաղաքից, շրջանից, ինչ տեսակ մարդ ասես գալիս է, այնօրն էլ մի հատ դեպուտատեր եկեք, կրակելով ձուկ էր բռնում, ինչքան հարբած մարդ ասես գալիս է հետ գետի մոտ, մի գնա Արփի ջան, չգնաս։ Պապ, բայց դու հասկանում ես, որ ես չգնայի, Տիգրանը կմտներ ջուրը ու կխեղդվեր։ Արփին, մյուս անգամ, որ Տիգրանին նեղացնեն, ինձ կասես, լավ։ Դե արի գնանք հաց ուտենք։ Հա պապ, Տիգրանը շատ լավն է, շատ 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 լավն է։ Պապկեն, բարյո, ես էլ մարդ է ուզում ուղարկել քո հետևից, արի, արի, արի բերե, խոսալու բան կա լուրջ, արի։ Որպես լքված թավջութակի ձգված միլար, նոդողում է սիրտս կարոտով մի ահարկու, կարոտներից գագատն է այն վերջին կնար, մի պիրկ պարան ու երդնողեշ պայի, տեր երկու։ Տիգրան, Տիգրան ջուն։ Որպես բաղթիս մուտ կամահարանքը, կան որպես մի հին խոստում, որ անկատար դրժած թողի, կախաղանի պայտեր նա կաննել է սեկ ու սպասում են կախվողի, կաննել է լուր իրար կկած պայտեր երկու, ու մեջ տեղում դողում է մեղք ու երերուն, մի գորշ պարան, ինչպես տխուր այս օրերում, ամբոց մորմոքը նարյան ինվար փոքում։ Տիգրան, Տիգրան ջան, ես դու…
Մամ, ես վտանգավոր եմ, մի լացի մամ։ Չէ, բանես, չէ, ծովը տանեմ, ով ակես տենց բան ասելով։ Ես լսեցի, թե ինչ էր ասում գյուղապետը, մի լացի մամ։ Գյուղապետը սխալ է ասում, ծովը տանեմ։ Բայց ոչ ոք չի ուզում ինձ հետ շփվել, որովհետև բոլորն էլ այդպես են մտածում, մի լացի։ Որովհետև քեզ չեն ճանաչում, տղես։ Այ եթե քեզ ճանաչեմ, բոլորը կսիրեն։ Դու ուղղակի բոլորից մի քիչ տարբերվում ես։ Ես չեմ ուզում տարբերվել, ես ուզում եմ բոլորին նման լինել։ Ես ուզում եմ դուրս գալ, խաղալ։ Ես հիմա իմ ընկերները ոչ ուր ավազդ մարդն են ու արփին։ Իսկ ես ուզում եմ շատ ընկերներ ունենալ բոլորին նման։ Դու ուղղակի բոլորից լավն ես, ցավը տանեմ։ Ես չեմ ուզում լավ լինել, ես ուզում եմ բոլորին նման լինել, Կարենի, Գագիկի, Արամի, Արփի նման։ Տիգրան ջան, ցավը տանեմ, դու բոլորին նման ես, բոլորին նման, ուղղակի մի քիչ տարբերություն կա։ Այդպես բնոջ հարինց էիր, չէ՞ արտասանում։ Քեզ ով է սովորեցրել, հա՞։ Ես կարդացել եմ։ Տեսնում ես։ Մամ, ուշադրություն մի դարձրու, բալես, դու իրանց էլ պիտի հասկանաս։ Ես չեմ ուզում բոլորից տարբերվել, ես ուզում եմ բոլորի նման լինել, ես ուզում եմ գնալ բակ, խաղալ, վազել, ուզում եմ, որ մեր դռան մոտ էլ հավաքվեն ու ձայն տան, Տիգրան, արի, խաղալու։ Տիգրան! Տիգրան, բաց արա դուռը։ Մամ, գնա, ես ընկերս ֆուտբոլ ենք խաղում, գնա մամ։ Տիգրան, բաց արա դուռը, բանես, բաց արա։ Դուր, փոխանցի, ապրես։ Պապկին ջան, ես լուրջ մտավախություն ունեմ։ Ու դպրոցի պահով բողոք բան չի եղել։ Չէ, այդ ցավը տանը միշտ բողոք պետք լինի։ Բայց կարա եւ լինի, եթե հենց հիմա ինչ որ բան չանենք։ Բան չեմ հասկանում։ Եթե մինչեւ որս բան չի եղել, այդ մենակ նրա համար է, որ ես չեմ թողել։ Բայց ես էլ չեմ կարող, Պապկեն ջան, աղբեր ջան, հիմա էլ այդ ուժերիցս վեր է, հասկանում ես։ Հայցավը տանեմ, բան ասա, բան հասկանամ, ոչ մի բան չհասկացա։ Խոսքը Ոսկանյան Մանեի մասին։ Մանեի? Հա, Մանեի։ Այ, միակ մարդը, ում համար հանգիստ եմ, այդ Մանեն է։ Համ լավ մանկավարժ, համ իր գործը շատ լավ գիտի, նվիրված է իր գործին, համ էլ երեխեքին սիրում։ Չէ, պարզմա, որ այնքան էլ չի սիրում։ Այնքան էլ չի սիրում։ Հա, այնքան էլ չի սիրում։ Ու եթե Մանեն իր տեսակետը չփոխի, ես չգիտեմ, թե ինչ կլինի։ Այսինքն, չէ, բան չեմ հասկանում։ Ավելի պարզ ասեմ, խոսքը Տիգրանի մասին է։ Տիգրանի? Հա, Տիգրանի։ Դու գիտես, որ նա մեզ համար լուրջ գլխացավանք է դարձել։ Ինչի՞։ Շատ լավ երեխա է, համ էլ զարգացած ուղեղ ունի։ Դե հա, էլի, շատ զարգացած ուղեղ ունի, դրա համար էլ մարդիկ վախենում են իրանից։ Ու որ այդ զարգացած ուղեղը կախում է, նա շատ վտանգավոր է դառնում մարդկանց համար։ Բայց դա անհնար է, նա հող խելագար չի, որ վտանգավոր լինի։ Իսկ այդ դեպքում ոնց կարողանես, ի՞նչ ա։ Արտասովոր երեխա։ Հա, իմիջի այլոց,
իրա այդ տարիքում ավելի լավ մաթեմատիկա գիտի, քան մեր մաթեմատիկայի ուսուցիչը։ Ու իդեպ, ոչ ոք իրեն չի սովորացրել, ինքն է սովորել, ինքնուս, հասկանում ես, մի խոսքով, տաղանդավոր երեխա է։ Բակեն, ես ոնց որ մենք իրար չենք հասկանում։ Հայց ավտանեմ, բան ասում ես, որ բան հասկանամ։ Ես ասում եմ, գյուղացիների դժգոհությունները, հասկանում ես, մարդիկ բողոք են ներկայացրել, ու եթե մենք միջոցներ չձեռնարկենք, ես չգիտեմ, թե ինչ կլինի։ Բաբկեն ջան, ես քեզ կանչել եմ, որ ինձ օգնես, հասկանում ես, օգնես։ Հասկացա։ Իսկ ինչ ես ուզում, որ ես անեմ, ո՞նց օգնեմ։ Կա երկու տարբերակ, երկու տարբերակն էլ քո ձեռքերում։ Եվ ո՞րն է այդ տարբերակը։ Ուրեմն ինձ ուշադիր լսի, կամ Մանեին ազատում ես աշխատանքից, ու ինքը իր տղային վերցնում օգնում է մեր գյուղից, կամ էլ արգելում ես իր երեխային այցելի դպրոց, ու ես այն վաղ մի բան կմտածեմ, թե ոնց Մանեին համոզեմ, որ երեխային հատուկ դպրոց տանի։ Ոչ այն, ոչ էլ մյուսը։ Երկը դա է, չէ, Բաբկեն ջան, չէ, ես ոչ այն կանեմ, ոչ էլ մյուսը։ Նորից եմ կրկնում, Բաբկեն, ես մարդկանց մասին եմ մտածում, մարդկանց ապահովության։ Բայց այսքան ժամանակ ոչ մի խնդիր չի եղել։ Չի եղել, որովհետև աչք ենք փակել, դրա համար չի եղել, բայց մեր չի կարող դեն շարնակվել։ Այդ երեխան իրանից վտանգ է ներկայացնում, շատ լուրջ վտանգ։ Կարող եմ իմանալ, թե ով է քեզ նման բաներ ասել։ Լսի Բաբկեն, եթե ասում եմ, որ բողոք կա, լուրջ խնդիր է, ուրեմն տենց է, ու վերջ, էլ մի շարնակ, ես չեմ կարող քեզ ասել, Բաբկեն ջան, ով է բողոքել, չեմ ուզում, որ վաղը մյուս օր Մանեն թշնամաբար տրամադրվի։ Ինչ որ մեկը չի, մի քանիսն են։ Լավ, ես կխոսեմ Մանեի հետ, տեսնեմ ինչ է եղել։ Սպասի Բաբկեն։ Ես ինչ չկանում, անաստացներ, ես ինչ չկանում, որ ինտեղից։